Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը Սաստեքս ընկերության նկատմամբ վարչական վարույթ է հարուցել Շիրակի մարզպետարանի տվյալների ու լրատվամիջոցների լուսաբանումների հիման վրա։ Տեսչական մարմնի մասնագետները մինչ աշխատակիցներ հանդիպելը նախընտրեցին արտադրամասում շրջել, բայց ոչ թե աշխատողները, այլ գործարանի պատասխանատվույն ուղեկցությամբ։ Օտարբողությունը լուսամուտից միտնենք, երեք աշյան տարբերությունով աշյանից էստե, որ միշտ մակրոտ է լինում։ Ներկապային չկա օտարբողության։ Նոր ամառնադան մենք իրենք կգային, 15 օր ցույց է դեր։ Տեսչական մարմնի գլխավոր հիգիենիստը ստուգեց բոլոր կտորները, որոնցով արտահոգուստ են կարում, դրանցից նմուշներ էին տանել նաև փորձաքննության, բայց աշխատողները նույնը պնդեցին, որ հրակայուն թունավոր կտորներով են աշխատել, ինչի պատճառով ոմանք հայտնվել են հիվանդանոցում։ Աղջիկների մոտ ալերգիկ վիճակ է սկսվում այդ կտորներից հետո, միայն հրակայուն ներդեպում։ Աղջիկները դուրս եկան, միայն աղջիկ ունեք, հիմա ինքը հրթաստան գնաց, այնքը շատ փորփոխվեց։ Ինքը այդ աղջիկին ուրած վիճակով գալիս էր աշխատանք։ Ես չէի բարձրաձայնի, եթե իրենք հաշվի առնեին, որ ես այդ կտորներով եմ թունավորվել, ես չեմ եկել աշխատանքի իրանց պատճառով, չէի բարձրաձայն, եթե իրանք վճարեին իմ բժշկական բժշկին տրված վճարները, անալիզների համար տրված վճարները, ես չէի բարձրաձայն, բայց իրենք ասեցին, չէ, բացակայեստացի, որովհետև չես եկել։ Թունավոր կտորներով եմ, հոդով կտորների հետ կաշխատինք, էլի համաձայն են, հա, համաձայն են, կաշխատինք, մենակ մեր ռոճիկը պաշտպանվի, 22,000 տուն կպահես։ Դիկինը որ թունավոր ասես, որ ասում ես իրեն վիրավորեց, հիմա ինքը ցեկով փելավ գդոր, ես դիկին ասում եսի չէ, ես արդեն հենտացա, ինչ անեմ չգիտեմ, ժողովուրդ ջան, ինձ սուտը լավում եմ, արդյոք դապելու կարծում ես վիրավորում եմ հայկին մարդը, իրեք անկան ծրակի աչէ պելեցի։ Կարող բանվորիները դարձյալ պնդեցին նվազագույն աշխատավարձի վճարման օրենսդրական պահանջը չկատարելու հարցը։ Մենք չենք եկել կոպեկների համար առավոտվանի ծիրիգուն աշխատենք ու գնանք տուն, ասենք գործի ենք գնացել։ Մենք աշխատում ենք, մենք հավատում ենք, որ այս գործարանը կկառուցվի ավելի լավով, բայց այդ մեր միջոցով պետք է կառուցվի, չէ՞, մենք պետք է անենք այդ։ Դե ուրեմն տան են հնարավորությունը, որ մենք կարողանանք այլ ավելի աշխատել։ Դիտակում ենք, որ ընտանը 8 ամսական է գործարանը, ու ելի պրոգրեսիա ունի աճ, բայց մենք խնդրում ենք մեր աշխատավարձը նայեք, գոնե մենք առաջարկություն ունենք միջև պայմանագրի եւ մեր ավարտը մի քանի ամիս է մնացել, նվազագույնը պաշտպանեն, մեր 55,000-ը պաշտպանեն, դրանից հետո իրանք այդ ընթացքում քրոնոմետրաժ կանեն, կհասկանան աշխատապրոցեսը, գնային նոմինալները կկաշտավորեն, նոր պայմանագիր կընկնեն։ Ամեն օր եկե գնացել ենք, ոչ մի բան չի փոխվի, այսօր էլ է պայմանը։ Ուզեք, լարգրողներին սեկոր սխալվել ենք, որը պես սխալ ենք հասկծե, մենք կաշխատինք։ Ու այդ նույն պայմանով, որ նոր մենք դեմենք, որ այդ պայմանով չենք կաշխատինք։ Պայմանակերը մեջ դեղ բադրաստ է, այս ամեն մեկում բաճարը ուրիշ տեսակ է, մեկը ասում է, ես չեմ աշխա, մինիմալ եմ ուզում, մյուս ասում է, պայմանակեր առաջ պերեք նայինք, մինչ է պերենք, հատիկ դանք, մարդի երկոր կնա սերդի, ժան գանցնի, մենք ասինք, մենք իրենց առաջարկեցինք, մենք աշխատենք, հին պայմանակեր արդեն ուժի մեջ է, նորը մինչև չկարտակ, ոչ, մինչև նորը չկա, սնադրամը կայանել ենք հիմա։ Աշխատողները աշխատանքային նորմատիվների վերանայում են պահանջում, գործող պայմանագրում նշված բանաձևով արծադրման դեպքում ասում են, ինչքան էլ արագ աշխատեն, նվազագույն աշխատավարձին հավասար գուման չեն վաստակի, գործատուն էլ պատճառաբանեց, թե ինչու ձեռնտու չէ վճարման կարգ փոխելը։ Ավել բազմի տված եվրոպացին, ինք համացան չէ սրոբերով, ավելի արագ ուզում, ավելի շատ, ինքը փողը վճարում, բայց չի ուզում մինիմալով, ավելի արագ ուզում։ Այս արդ հիմա սպասում ենք նայենք ղեկավարություն ինչ միրասետ տարձեն պայմանակիրը, ով գնդունի, ով չնդունի։ Տեսչական մարմնի մասնագետներ աշխատողներից գրավոր բացատրություններ վերցրին ու հայտնեցին, որ արդեն հարուցած վարչական վարույթով հանգամանքները դեռ ուսումնասիրելու են։ Մեր վարույթը զննման աշխատա մինչև ամսի 21-ը դեռ ժամ, մենք վարույթ զննում իրականացնել ժամկետ ունենք, ամսի 12-ից մինչև ամսի 21-ը, դեռ կվերջացնենք, հետո կաշխատենք։ Մենք այո, անպայման։ Մենք դեռ չենք վերջացել։ Մենք նոր սկսել ենք։ Բարույթի ուսումնասիրությունը ըստ մասնագետների մոտ 1 ամիս կտևի։ Այս ընթացքում նորից են գալու արտադրամաս։ Աշխատողները պահանջում են հստակեցնել, արդյոք հարկադիր պարապուրտում գտնվելու օրերի դիմաց նրանց վճարում լինելու է, թե ոչ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։